Ձեր բարեվարկության հարցաթերթիկում դուք նշել եք, որ քրեական ենթամշակույթ ունեցող անձանց հետ միայն հեռախոսով եք խոսել եւ երբևէ չեք հանդիպել։ Նման բան եմ նշել։ Այո, Կարծիքով բարեվարկության հարցաթերթիկում այդ հատվածում երևի հարցադրումն էր այդպես։ Եթե հեռախոսով խոսել եմ, եթե պաշտպանում եմ քրեական ենթամշակույթ ենթադրաբար ներկայացնող անձին, առանց հեռախոսով Հա, ներողություն, ճիշտ եք ասում։ Մի անգամ նման բան եղել է, օրենքով գողի հետ եմ խոսել։ Երևի դա եմ նկատի ունեցել։ Հա, այսինքն միայն հեռախոսով եք խոսել։ Այո, միայն հեռախոսով եմ խոսել, որովհետև այդ անձը գտնվում է հետախուզման մեջ Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Քանի չեմ հանդիպել։ Հասկացա։ Հեռախոսով եմ շփվել հետո։ Դա օրենքով գողի հետ, բայց քրեական ենթամշակույթ հարելը դա միայն օրենքով գող լինել չի։ Օրենքով գողը դա աստիճանական կարգ է, էլի քրեական ենթամշակույթի։ Քրեական ենթամշակույթ հարող անձանց հետ երբևիցե չեք առնչվել, չեք շփվել։ Պարոն Հովհաննիսյան, քրեական ենթամշակույթին հարող ենթադրաբար հարող, ասենք անմեղության կանխավարկածը չխախտելով։ Անձանց հետ բնականաբար շփվել եմ, որովհետև հրապարակային ձևով ներկայացնում եմ դրանցից որոշի մասի պաշտպանությունը։ Քրեական գործ ունեմ, քրեական վարույթ կա, քրեական գործ է քննվում Արմավիրի մարզում, քրեական գործ է քննում Երևան քաղաքի դատարանում, մեկ քրեական գործ, մեկն էլ Շենգավիթի նստավայրում, 1, 2, 3 քրեական 3 կամ 4 նման քրեական գործերով պաշտպանություն եմ իրականացնում։ Ես ոչ թե թաքցել եմ այդ տեղեկությունը, ուղղակի հարցադրումը երևի այնպեսին է եղել, որ չեմ ներկայացրել։ Լավ, ձեր ամեն դեպքում ձեր մասին տեսել եք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովներ, մտահոգություն ունի, մամուլում էլ կան հրապարակումներ, հա, որ դուք քրեական հեղինակությունների փաստաբան եք, այստեղ ուզում եմ հստակեցնեմ նաև իմ դիրքորոշումը առայն, որ ցանկացած հանցագործություն կատարած անձի փաստաբան լինելու մեջ որևիցե խնդրահարույց բան չկա, էլի այդպես։ Բայց ամեն դեպքում մյուս կողմից քանի որ հավակնում եք իրավապահ մարմնի ղեկավարի պաշտոն դառնալու կասեք ձեր պատկերացումներն ինչպիսին են քրեական ենթամշակույթի վերաբերյալ արդյոք կհամաձայնվեք որ քրեական ենթամշակույթին հարելը դա հակապետական եւ հակահանրային արարք է։ Շնորհակալություն։ Ուրեմն այս հարցով ես զբաղվել եմ սկսած դեռևս 2019 թվականից որպես գիտնական իրավաբան։ Երբ որ քրեական ենթամշակույթի վերաբերյալ հայեցակարգը մշակվում էր, քրեորեն պատժելի արար դարձնելու մասին, ես իմ տեսակետն էի ներկայացնում այդ առումով։ Ուրեմն հայեցակարգի ղեկավարները անկեղծ ասած ես առաջարկում էի այլ մոտեցում, որ ավելի բախում էր պրակտիկայից։ Կոնկրետ չնույնացնել օրենքով գողերին եւ քրեական հեղինակություններին, որովհետեւ դրանք տարբեր կրիմինոլոգիական հասկացություններ են։ Եվ ներկայացնում էի, որ խնդիր է լինելու նախաքննության կատարման ընթացքում այդ արարքները բացահայտելու եւ ճիշտ քրեական որակում տալու համար։ Իհարկե իմ տեսակետը լսվեց, բայց իհարկե կարծես թե մի կողմից էլ անտեսվեց։ Ամեն դեպքում մենք ունեցանք այն օրենսդրությունը, ինչ որ հիմա ներկայացված է քրեական օրենսգրքում, իմ կարծիքը, պարոն Հովհաննիսյան, այդ երևույթի վերաբերյալ շատ ծայրահեղ է եւ դա հանրահայտ փաստ է։ Ես հիմա կանդրադառնամ այդ բարեվարկության մեջ ներկայացված որակումներին, որոնք կրում են սուբյեկտիվ բնույթ եւ ոչ որևէ այլ ծանրակշիռ փաստարկներով հիմնավորված չեն։ Ես օրինակ գիտեմ դատավոր վերջերս նշանակված ինձ հետ միասին քրեական ենթամշակույթին հարող, ենթադրաբար հարող անձ է պաշտպանել, բայց այդ մարդը հիմա դատավոր է, բավականին էլ գրագետ եւ փորձառու լավ դատավոր է։ Շատ հետաքրքիր էր էլի որ նույն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով անցած այդ անձը, որը ինձ հետ նստել է նույն սեղանի շուրջ, մեկ այլ քրեական ենթամշակույթին հարող անձի հետ, երևի թե չի ունեցել, բնականաբար ծանոթ չեմ իր եզրակացությանը, որովհետև դա գաղտնի է եւ անձնական տեղեկությունների պաշտպանության դրույթից ելնելով ոչ մեկ չէր կարող ունենալ, բացի երևի խորհրդից։ Ու այս պարագայում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը նման որակումներ է տալիս։ Նորից կրկնեմ, պարոն Հովհաննիսյան, ուրեմն իմ վերաբերմունքը դրա վերաբերյալ շատ կտրուկ է եւ շատ ծայրահեղ։ Ես գտնում եմ, որ պետություն պետության մեջ չպետք է լինի։ Իսկ այդ երևույթը պետությունն է պետության մեջ։
Այդ անձանց են տարրշվելով, բնականաբար այստեղ ես մի փաստաթուղթ ունեմ, որ ձեր հասարակական կազմակերպման փորձագետներից Աղաբեկյանը մի առիթով կնոջս վերաբերյալ բարևարկության եզրակացություն տալի առիթով գրել էր այդ նույն հանգամանքը, որ Բատիկյանը, փաստաբան Բատիկյանը այդ իր մասնագիտական գործունեության հետ կապված չի կարող դա որակվել որպես բացասական երևույթ։ Հիմա այս պարագայում, այսինքն ինչ ընտրովի ձևով պիտի իրականացվի այս բանը, որպեսզի ժամանակը գա ու մարդը չհայտնվի այսպես իրավիճակում։ Ձեր ներկայացրած ճակերտավոր ընկալվում է հասարակության կողմից որպես քրեական ենթամշակույթի փաստաբան, ճիշտ ասած ինձ համար վիրավորական է, որովհետև դա կարծես թե քողարկված մեղադրանքի մասնագիտական գործունեության իրականացման դեմ։ Այսինքն եթե թմրամիջոցներով պաշտպանություն իրականացնեի, պիտի ասեին թմրամիջոցների կամ նարկոբարոնների փաստաբանն է, չգիտեմ, բռնաբարողների պաշտպանեի, պիտի ասեին բռնաբարողների փաստաբանն է եւ այլն։ Ես գտնում եմ ներողություն ավարտեմ, պարոն Հովհաննիսյան, ես գտնում եմ, որ այդ որակումը եւ այդ եզրակացության հատվածը իհարկե դա չի ազդել եզրակացության վրա, ընդամենը հավելյալ տեղեկություն է ներկայացվել։ Իմ կարծիքը այդ երևույթին նորից եմ կրկնում շատ հստակ եւ կտրուկ հանրահայտ է, քանի որ ես այդ թեմայով դասախոսություններ եմ կարդում իմ քիչ առաջ ներկայացրած ուսանողների։ Պարոն Բատկյան, ինչ խոսք նորից ոչ ես, ոչ էլ մեր կազմակերպության արդեն նախկին աշխատակից Աղաբեկյանը կասկածի տակ չեն դնում, որ փաստաբանը ցանկացած տեսակի հանցագործության մեջ մեղադրվող անձի կարող է պաշտպանություն իրականացնել եւ դրա մեջ որևիցե խնդրահարույց, պարսավելի, ամոթալի որևիցե բան բնականաբար չկա։ Բայց օրինակ ձեր մասով համացանցում կային տեսանյութեր, որ գրկախառնվում եք, ես հեսա ազգանուն ասեմ, Բանդուրյան ոնց որ, հա, Բանդուրյանների հետ։ Դուք նոր ասեցիք ձեր խոսքում, եթե ես սխալ հասկացա, ինձ ողեք խնդրում եմ, որ դուք մի դատավորի հետ միասին նստած եք եղել քրեական ենթամշակույթ հարող անձի հետ։ Դատավարության ընթացքում։ Հա, դատավարության ընթացքում։ Այո։ Հա, մի քիչ ուրիշ ձև ընկալվեց։ Ես հստակ ասացի, որ պաշտպան էր, ինքը մեկի պաշտպան էր, ես մյուսի պաշտպանն էի։ Ոչ թե նստած եմ եղել, չգիտեմ, խնջույքի։ Մահացու մեղքերը հստակ ասեք, որ ներգրավողները չկրեն իշխում։ Պատասխանեմ, պարոն Հովհաննիսյան, ավարտեցիք, շնորհակալություն։ Ուրեմն այդ գրկախառնման վերաբերյալ տեսանյութը ճիշտ ասած ինչքան որ փնտրեցի, այսինքն ոչ թե կոնկրետ գրկախառնության վերաբերյալ տեսանյութ, այդպես էլ չհայտնաբերեցի։ Բնականաբար հնարավոր է, եթե դատավարության ընթացքում, դատանի դահլիճում կամ դատանի բակում պաշտպանելիդ հանդիպում ես, բնականաբար պետք է բարև տաս։ Ինչ է նշանակում գրկախառնվել, ես չեմ հասկանում։ Այսինքն մարդուն կարելի է գրկախառնվել, մարդուն կարելի է նաև գրկել, ինչ-որ մի սփոփիչ խոսք ասել, ինչ-որ բանի վերաբերյալ։ Ճիշտ ասած, ես նման բան չեմ հիշում, չեմ տեսել, եթե նման բան էլ կա, դրանից չեմ հրաժարվում։ Բայց ամեն դեպքում իմ կարծիքն է այստեղ կարևոր, ոչ թե քրեական ենթամշակույթին հարող անձանց հետ, չգիտեմ, գրկախառնությունը։ Եթե կա այլ փաստարկ իմ կողմից այդ երևույթին որևէ կերպ հարելու, խրախուսելու, այդ նույն մարդիկ քրեական ենթամշակույթի սուբյեկտները շատ լավ գիտեն իմ կարծիքը, դες ինչ կարծիք եմ ներկայացնում դրա վերաբերյալ եւ այդ երևույթը վերացնելու վերաբերյալ։ Նորից եմ կրկնում, ես չեմ կարող հանդուրժել պետության մեջ այդ մոդելը, որովհետև պետությունը իր գործառույթները պետք է կատարի իր կողմից, սահմանադրության վերապահված լիազորությունները ու այլ մարդիկ չեն կարող գալ ինչ որ հարցեր լուծել, նյութական շահ ստանալ կամ հարստանալ։